Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական թողարկումը։ Մինչև բուն ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների բարեկամների հետ, կարող եք կիսվել նաև բարձր դասանի երեխաների հետ և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը դաստիարակչական է և զարգացնում է երեխաների մոտ տրամաբանությունը և վերլուծելու ունակությունները։ Իսկ այն մարդիկ, որ ասում են, ասենք, վիրավորանք ես ասում որևէ ղեկավարին, դա դաստիարակություն է, իհարկե դա դաստիարակություն է։ Ես բացատրեմ ինչի, որտեվ ցանկացած երկրի ղեկավարի վիրավորելու ձևու չափել պետք է լինի, եթե երկրում կա դավաճան, ուրեմն նա պիտի վիրավորվի և նրան պատի հասցնի, որտեվ ըտենց մարդ չպիտի լինի, որ հայազգին վնաս հասցնի, ու ինքը մնա նույնիսկ իրավունք չունենաս վիրավորելու։ Իսկ ինչ ասենք մենք, ծափահարենք հենց հիմա, ծափահարենք, որ 13-14 տարեկան երեխաները հիմա ոսկեպարում զինվորագրվում են, որ սահմանը մասնակցեն սահմանի պաշտպանության, իսկ Երևանում ձեն չկա, հա, մարդիկ տխուր են, բայց ոչ մեկ սենց արտոնյալ քայլերի չի դիմում։ Իսկ ինչ ասենք այն ղեկավարներին, որ այսօր ալեն գրզոյի ստրիպտիզ բալեն, դա ինձանից չեմ ասում, գրզոյի վերած մարդնա, ստրիպտիզներն է, բացեք, տեսեք ինտերնետում թափածը, YouTube-ում, ալենի ստրիպտիզ սպարել է ակվարիումի մեջ։ Եվ հենց այդ մարդ է սորասման որևէ մեկը թոկանգնի դեմս ու ցույց տա, որ ոսկեպարը հայկական տարածք է։ Ուրեմն ալեն գրզոյի բալեն, Հայաստանը ոչ միայն ոսկեպարն է Հայաստանի տարածք, այլ մինչև Բաքու քաղաքը և մինչև միջերկրական ծովի ափը և մինչև Սև ծովի ափը։ Հասկացար, Հայաստանի տարածքը դա է, ոչ թե արդեն 12,500 քառակուսի նվիրել եք Թուրքին, լկտեացել եք ընտանիքներով, Նիկոլի հետ, բոլոր թմով, երեխեքով, կնոջով մտել եք Թուրքի տակ, հլը մի բան է ժողովրդին ձեռը կառնում, թե ով ասել, որ Հայաստանի տարածքը, հա, ոսկեպարը։ Բայց որ ռուսները մտան կոտորած արեցին ոսկեպարում ռուսական զորքերը, այդ ժամանակ ինչի՞ չէիք ասում ոսկեպարը Հայաստանի տարածք չի։ Լավ, այսքան տարի իշխում եկել էիք իշխանության, ինչի առաջի օրից չէիք ասում, որ ոսկեպարը Հայաստանի տարածք չի։ Արցախը Հայաստան է և վերջ, ասիք տվիք Թուրքին։ Հայաստանի համար ասում եք ամեն միլիմետր քառակուսի միլիմետրի համար կպայքարեմ այդ Հայաստանի դրա համար չեմ պայքարում, ալինչիկ։ Պոզերը դրել են գլխիդ ինչ ուզում անում են, դե պայքարի, իսկ ով որոշեց, որ ոսկեպարը Հայաստանի տարածք չի։ Այն խաղալի կտրած քարտեզով բանը սիֆիլիս տերը Նիկոլը, ով ա որոշել, որ Հայաստանի տարածք չի, դու ու քո սիֆիլիս տերը, որ Թուրքի ու Ջեուդի ու Ռուսի տակ են պարկած, ով ա որոշել։ Նոր էլ մի քիչ առաջ Զախարովան հելելա Ռուսաստանի ամենամեծ մարմնավաճառը, հելը կանգնել այժմ, ասում ա, ու շատ իր եղեք, որ Զանգեզուր միջանցքը մենք չենք օգտագործում, Հայաստանն ասում, ոչ թե Հայաստանն ասում, այլ ձեր ծառա բոլորը, Նիկոլնա, Ալիևնա և մնացած Հայաստանի 4 բոլոր ղեկավարները, որոնք դուք եք բերել, դուք եք դրել հայ ժողովրդի գլխին, որ կոտորեք։ Հեսա հերթով առադառնալու եմ սկսած ամեն հարցից։ Այն, որ ոսկեպարը և մնացած հողերը, բացի նրանից ամբողջ խաղխաղի շրջանը, որը չգիտես ինչի դարավ, Ղազախ, որը Ղազախ բարետ կապ չունի, խաղխաղի շրջանը և ամբողջ, ասել եմ, Ադրբեջան կոչված Քոչվորստանի տարածքի 95%-ը հայկական է, 5%-ն է Կովկասյան լեռներին։ Այն, որ Թուրքիայի տարածքի 70%-ը հայկական է, այն մնացածն էլ հունական է և այլը։ Այն, որ Իրանի տարածքի 20%-ը հայկական է, Սիրիայի տարածքի 7%-ը, Իրաքի տարածքի 9%-ը, Վրաստանի տարածքի 20%-ը հայկական է, դրանում ոչ մեկ թող չորոշի ու չմտածի։ Ուրիշները երկիր են մեծացնում, ընդամենը 400,000 մարդ ունեցող կումիկներ այսօր ամեն ինչ դուրսը պատրաստում են ներսից, Գիմրի գյուղը, որտեղ Շամիլլա ծնվել է, մինչև այսօր չեն կարողանում այդ գյուղը մտնել, որ չկա պայթյուն չլինի, բան չլինի, որ ռուսից ազատվեն, 400,000 մարդ են աշխարի վրա։ Ընդամենը, այն էլ իրենք տեղացի չեն, իրենք երկու թուրքալեզու քոչվոր ցեղերից են։
պայքարում են իրենց հողերի համար, այս այլասերվասները անկախ պետությունից կտոր-կտոր-կտրում նվեր են տալիս։ Լրիվ ռուսական են կատակերգությունը, ով նայելա գիտի, Իվան Վասիլիչը փոխում է մասնագիտությունը։ Էն որ ասում է, բան է, քենս տվոլոսն են ուզում շվեդը, տար, հորը տարև տար, տար, թող նվեր է լինի հորը, այսա դա է անում։ Եվ սա բերելու է այն վիճակին, որ սենց ձեր չանելով, էլինքներով, ձեր առօրյա վիճակի մեջ նույնը եղել է եւ Արևմտյան Հայաստանի, նույնն է եղել է Մեծ Հայքի, նույնն է եղել է Բագրատունների եւ մյուսների ժամանակ, որ ընկել են իրենց գործերով, մեկը հոպ տեսել է թուրքը հասելանես ու թուրքը սկզնական շրջանում սենց հա հի եկեք դուք հարկ քիչ կտակ, անցել է որոշ ժամանակ, երբ որ էշերի մեծ մասը մտել են թուրքի տակ, միանգամից տանակը դրել վզին մորթել են, մեծ մասին հատկապես տղամարդկանց կանանց տարել են հարեմները, երեխեք են կանանց թրատել են, աղջիկ երեխային տանել են հարեմները, տղա երեխաներին եւ լող կրտել են, որ հարեմներով դիրություն անեն, չկարողան ոչ մեկ հետ քնել։ Եվ ինչ են արել։ Հայաստանը վերցրել են իրենց ձեռքները եւ ընդունել են այն օրենքները, որով ընդհանրապես հայազին սարքել են ոչ թե ստրուկ, ոչ թե կենթանի, այլ փայտ։ Հայի իրավունք չուներ ձինս դեր, հայի իրավունք չուներ զենք ունենալ, հայի իրավունք չուներ խոսել, հայի իրավունք չուներ դատանու վկայություն տալ, ինչքան էլ հայը ճիշտ լներ դատանու ամենափնթի մամեդականի վկայությունը ասվեր հայ վրա։ Ու այսպես ապրել են մարդիկ։ Նսեմացած ու որ կային հայի մեջ էլ այն տականքները, որոնք մինչև այսօր էլ կան թուրքի տակ մտած ընտանիքով կանիքները տանում, պարկսվում են թուրքի տակ, ասում են, մենք մենակ առևտրի ենք գնացել, հաստատ։ Հələ գնացեք, տեսեք մենակ առևտրի են գնում, մեկը դվերցրեք հերրախոսը, գնացեք սկսեք նկարել, ով որտե առևտրի, ինչերի հետ, թուրքերի հետ, ինչ ձևով եւ այլ ազգիների հետ, փորձելու համար արդեն այնքան են գնացել։ Այդ ամբողջ ինֆորմացիան գալիս է հենց Կոնստանդինոպոլսից։ Ու այս ամբողջ ֆոնի վրա, այս ամբողջ ֆոնի վրա բռնել են աղջիկներին, տվել են Թուրքիի քրդի, որ այս հարևանի հանդեպ կամ հողի կրվի, տնտեսական կրվի համար փեսուն ասել են, եկե մորթելը ամեն ինչը բրցել։ Չկա այսպիսի բան։ Իհարկե կա։ Չի եղա այսպիսի բաներ, իհարկե եղել։ Ու այսօր մնացել է այս մի բուր Հայաստանը, մի փրշտալու տեղ Հայաստանը, այն որ ասում եք մենք Նիկոլին ընտրենք հիմա փոշմանել ենք ժողովուրդ, սա ձեզ ոչինչի չի փրկում, որ դու ասում ես ես Նիկոլին ընտրել եմ, բայց հիմա փոշմանել եմ, սա ձեզ ոչինչի չի փրկում, չի փրկում, հասկանում ես, դու ընտրել ես ասիր փողբատ է տանք, էս տանք, այն տանք, հիմա է թաղում ա քեզ, էլի եմ կրկնում, ոսկ է պար բաղանիս եմ մնացած 4 յուղեր, դուք 80% ով Նիկոլ եք անցկացա, հետո իրար վրա եք գցում, արդեն հումոր եք անում, ես չեմ ընտրել, ես ընտրել, ես ընտրել, հետո հա ասենք դու չես ընտրել, դու չես ընտրել, հետո հողը տալիս է ոչխար, արդեն ընկնելես ընտրել չընտրելու տարբերակին, հա հողը հանձնում արդեն, արդեն ուշը, այսինքն է մեր ազգնա, մինչև բոլորի տան մեջ չհասնենք հարակուսի մետրին, մինչև բոլորի մեքենան ձեռից չխլեն բիզնեսը, բանկի փողը չեն դուրս գա։ Տեսանք այլասերված խոպանչիները, այլասերված, որևէ մեկը տակը գրի կելի բլոկ, այլասերված եք, որտեղ խոպանի համար հելել եք, հիմա հող են հանձնում, բոլորի ցենը փակա։ Այլասերված Սևանի ժողովուրդով ձկի համար հելել եք, 30 տարի թալանի կոպեկով Վրաստանից ծախում հելել եք, ձեզ բան չեն ասում, ձկի համար հելել մորթում եք, ծովամարտ եք սարքել։ Նույնը մնացածը, բանը կոնդը, հելավիրա տան համար փողը տվեցին ձենը, այսա։ Փողը տվին ձենը կտրած, այսա։ Այսինքն էժան, էժան, քայլ քայլ քար բերելու է։ Քայլ քայլ քայլ։ Ու արագ տեսեք որոշումը տվես, մարագացրեք, տվեք պրսնի։ Բոլորը դեն ասում, նիստի ժամանակ ասել արագացրեք, տվեք պրսնի, արագացրեք, ժամանակ չկա։ Ինչի՞ ժամանակ չկա, այլա սերված սիֆիլիստ։ Կանչել են էլեթաս թուրքի տակ պարկես, կնոջդ երեխեքիդ աղջիկներիդ, կնոջդ այդ բերաններդ բաց։ Ու սրա սիֆիլիս քորվտող կնիկը չեչնգած։ Բան անում, բիզնես ֆորում անում, որ հանուն Հայաստանի եսին որևէ մարզում կին նոր բիզնեսմեն հանելու, տոմ սարժի 1 միլիոն դրամ։ Այ փնթի մաննավաճառ։ Աննա Հակոբյան, 1 միլիոն դրամ։ Բանն է ստարել Պուտինի Վալդայի են հանդիպումն է ստարել, որ հյուսիսային ֆորումը, որ անում են տնտեսական, 1 միլիոն ռուբլի ամուտքը։
Հələ Ռուսաստանին նայի, Հայաստանին նայի, Ռուսաստանի մասշտաբով 4 միլիոն դրամա դրա մուտքը, Հայաստանը դեդքան կա որ 1 միլիոն դրամա տալու։ Ես ուզում եմ նայեմ ու թքեմ այն կնոջերեսին բիզնեսմեն ու այդ ֆիրմային հակագովազդով վենց անեմ ժողովուրդը չմտնի, ով որ Աննայի տոմս առնելուղը գա Աննայի հետ ճաշկերույթի։ Կապ չունի, կստիպեմ բիզնեսը կկորցնի թե չէ, ուրեմն ձեր նամուսը ավելի ցածր է, քան Աննա Հակոբյանի հետ ուտելը։ Ես կնայեմ այդ կանանց դեմքին։ Դե այդ կանանց մասին արդեն բնական է, գիտենք որ առաջինը լֆիկի կինը կգնա որտեղ Նիկոլի հետ Սիթիում, փայա Աննայի հետ։ Էլով ասեմ, մի երկու հատ կնիկներ էլ էլի, որոնք իշխանության են եկել փողեն, այլենի կնիկը կգնա որ իր Factor TV-ը ինչա փակել են, պարտկերի պատճառով փակել են, բայց ինքը պետությանը պարտկա ու չի դատվում։ Լրիվ հանցագոր ստրիպտիզ պարողին բերել են իշխանության, հանցագործություն, կնիկը հարկերը չի մուծում, ուրիշներին կդատեն, աղբոր կնիկը գողություն արեց ազատել տվին։ Էս ա լինելու։ Հեսա տեսնենք այդ գրզո, մրզո, բոլորի այդ կնիկներ, աղջիկներ, տեսնենք գա, տեսնենք որի բիզնեսն են ավելի չորացնելու։ Մի հատ եկեք դեմքները տեսնենք Ալիա Սերվացությունից։ Մի հատ թող դպրոցի տնօրենները դուրս կան խոսելու, որ բարդակը սարքել են, ձեները կտրել են, իրենց գործի համար մնացել են։ Նիկոլա ասում են փակում է 232 դպրոց։ Վատան։ Ես համաձայն եմ։ Երեխեքի համար, Հայաստանի համար վատանում, բայց որ այդ դասատուները եւ բոլոր տնօրենները մնալու են դուրս, լավ անում, ոչ մեկ ձայն չի անում։ Չկա, ոնց Նիկոլին ընտրել տվին, ոնց մինչև հիմա մի բառ ազգի համար չեն խոսում, նույնն էլ անում են հիմա։ Էնպես որ այդ դասատուն մեր ինչին է պետք։ Դասատուն դա միտքն է, դա լուսավորությունն է, դա երեխայի կրթությունն է։ Սխալ իրեն պահող ուսուցիչը, որ երեխուն պետք է սովորացնի ադրբեջաներեն գիրք, ադրբեջանցի գրող է մարդու ծիծաղն է գալիս։ Ադ թուրք գրող, ադրբեջանցի գրող ծիծաղն է գալիս դրանց, ինքը արժանի է որ իր դպրոցը փակվի, ինքը մնա դուրս, իսկ ծնողը երեխային ուրիշ դպրոց է գտան։ Ցավալի բան եմ ասում, բայց այսպես։ Եթե պիտի դու լինես ուսուցիչ ու ստիպես, որ երեխաները ադրբեջանա թուրքական, որովհետև գրքի կեսը թուրք ու ադրբեջանցի են սովորել, ուրեմն արժանի է որ այդ դպրոցը փակվի, որ ձեն էլ չի հանում։ Չի ելնում տնօրենի հետ, տնօրենն է չի ելնում կախարան համեն տնօրենի։ Տնօրենների մի մասն էլ զոհված զինվորների մամաներ են, որոնց Նիկոլը բերես տվես տնօրենը, ամեն շաբաթ կիրակի քեֆ են անում դպրոցի տնօրենը ու ժողովրդին հալածում են։ Այսինքն այդ գյոզալ երեխան, որ գնաց մեռավ այդ ոսկի երիտասարդը, մեր ունեցել էր որ ծախեր, ունեցավ որ ծախի, արյունը ծախի գործի հետ, էսա։ Եհա բայց տնօրենը պետք է որ լինի տնօրեն, չէ՞։ Եթե կարա նույն հաջողությամբ տեսի կռուկ տեղ վերցնի, եթե տեղ մնացածը լինի։ Ուսուցիչներն էլ հետը թող գնան ընդեղ կանգնեն։ Անկախ սերից թող ընդեղ կանգնեն։ Եթե պետք է ձեն չանեն ու տես մալի պես գնան, թող կանգնեն։ Վաղը որ դու երեխուդ հաց չունենաս ուտելու, գոնե հել կանգնի քո երեխուդ հացի համար։ Ինչ ես անելու։ Պաշտպանության նախարարին փորը հել է Իրանից ընկել առաջ, կարծում է չկա վրան արդեն 58 ռազմերը հակնում խոզի նման, եկավ իշխանության 48 ռազմեր սոված սպրտելու, խալը ինքան մեծ է, մի չաղացել է, խալը փուճուրած է, երեսը սենց բոխախը կախած, կարծում է չի կարող կոշկի, ավտոնստելուց հարց են տալիս, գյուղերը տալու եք փախտում, այն Ասրյան, այն լրփի վաստակը, որ Արցախից վերել են, շտաբի պետ Այլա Սերվազ լրփի վաստակը, հլը մուննա թա գալի թե ոչ մեկ հող չանցնում, ես եմ գլխավոր շտաբը, ես եմ ասում։ Ասրյան հիմա որ մի հատ գյուղ հանձնվավ, քո խոսքիդ վրա եմ հիմա ասում, որ չասես, դու ինչի տղա ես, ինչ ես ֆռալու Հայաստանում, ինչ, որպես ինչ ես ֆռալու Հայաստանում, ու տրվելու այդ հողը, Ասրյան քեզ որտե բռնեն, այդ երկար քիթդ կտրելու են, մտցնեն համապատասխան տեղդ, այդ խոսքիդ համար։ Այսօրվա այնքան անինքնասեր են այսօր բոլորը դարել, որ ասում եմ, եթե մարդիկ ճանաչում են իրենց թաղի դեպուտատին, իրենց այդ իշխանավորին, հարկայինի պետին, հլա ասենք հարկայինից մի քիչ վախում են, հա, որ գալիս է, չսպասարկեն, շորտ չտան, հագուս չտան, մունատ կան, օբեկտներում թքեն ճաշի մեջ, ամալը լվալու ջուրը լցնեն ճաշի մեջ տան կեղտոտ, որ վիրուս էդ հանգնի սատկի, է դրա համար է դες պիտի լինի։ Սրանց պիտի մորթազերսման փերաստել իշխանությունից։
ոչ թե փողոցում, այլ ընդհանուր գցել միտեղ, որ սրանք օգուտ տան ոսկ ու հանքերը քոչանից մոլիբդենը բան խալել, սրանց լցնել ուրանի հանքերը, աշխատելու մինչև այնտեղ սատկեն։ Ու ասել եմ, լինի բաց տարածք, ռեշոտկաներով փակած, վանդակաճաղերով։ Գորանդից Նիկոլ Փաշինյան։ Կիսամեր, ճղճղած կայդ շորերով աշխատելուց, ժողովրդը թքեն վրեն, ինչ ասես անեն, մեծ բաներով չխփեն, որ շուտ մեռնի, ձեռքերը պուճ ու ինչ կա չկա խփեն վրեն, հետո զինվորը տանի, ասե Աննա Հակոբյան, արի նույնը, Ալեն Սիմոնյան նույնը, Քոչարյան նույնը, Սերժ նույնը, բոլորը նույն թիմից են, Լևոն, նախարարներ, դաշնակներ, մյուսներ, որոնք նույն թիմի հետ հավասար աշխատում են, բոլոր իշխանությունների ժամանակ բոլոր իրար հետ աշխատում են։ Հոտած բերան Անդրանիկը, հոտած բերան խոսում է իր քաձը, այս սիֆիլիստը չարբախցի, Թուրքիայի հերոստատեսության խոսում է, ու Գոր Վարդանյան չես ամաչում, ես Գոր Վարդանյանին ասեկտոնայի, կինո է իր հանեն, կոռուպցիա երկուս այն շայիփր, որ պատժում ես պատերազմի բաներին, դու ասա, պատերազմի ծախողներին, այդ Նատալիայի կերպարը հենց այդ օբյեկտում, Սայատնովա 1, այդ Նատալիայի ներդ բանար է, մարմնավոր է, որը իբր թե հակա Նիկոլականեր, բայց Անդոյի քաձները հիմա գնաց է Թուրքիայից, հայ ժողովրդին է հայոյում ու իբր թե ժողովրդին չէ, իբր թե Քոչանին է հայոյում, թե Նիկոլիս մազը պակսավ, ես սենց կանեմ, հա, ու լիքը մարդանայեմ, Թուրքիայից ու Ադրբեջանի հերոստատեսության աստղեր, որը առևտուրանում ու լրտե բերում է Հայաստանի համար չարիք, Թուրքիայից Անդո Քոչարյանի հրամանով։ Գոր դու դրան էլ ազգային ձևակերպի, անունը զարմանալիորեն հենց այդ Սայատնովա 1 օբյեկտից է անունը դրել էր Նատալի, այդ հերոսի անունը, էլի մազը կյաշ ձևակերպ է։ Այդ տեսնում եք, որ բոլորը մի գծի տակ է, գոր դու ով ես, Քոչանի 10-րդ վարչության մարզիչը, ճիշտ է, Քոչանի ախրանայի մարզիչն էր, ազգային ես հանում մեջը, որ իբր իշխանությունը լավն էր, հա միշտ, բայց հիմա ուր է։ Տեսնում եք, որ ուղեղները տենքան ցածր է, որ դավաճանը նորմալի չեք տարբերում։ Այդ ձեր հետի խաղացող սոսին, որ Ամերիկա ծեցին, ինչի է Թուրքիան քարեմի հետ հելում օնլայն եթեր, խոսում, չկա այդքան ինքնասիրություն չունի հայոյի դնի։ Մարդ են գտե խոսալու, անգրադյետ այդ այլասերվացին են դրե խոսալու, որ ամեն տեղ մարնավաճառ տղամարդ է խաղում։ Իրականում այդպես էլ կա, այս եք, հասկանում եք, ժողովրդի հոգի մարդիկ եկան ասում են, ինչի՞ չես նայեմ լոսի սոսը, տո դուք է լոսն է սոսն է վրե։ Այս չեք, միացրեք թուրքերի հետ նստած խնդալով եթեր։ Պարքև Սրբազան, այս սոսի հետ նստած մի այլասերված սա, մի այլասերված Պարքև Սրբազանը, Սրբազան բառը քեզ չի, սատանա, Հայաստանում կռիվը սարքիր, Արցախը ծախվավ, սիրուն էլար, քո այդ բազարն է սարքիր, աշտարակ կաց սպանությունները տեր-տեր տեղով կազմակերպիր, թռար Ամերիկա կայֆավա, տես ըլում թուրքերի հետ։ Պարքև սատանազա, իմ խոսքը չի վերաբերվում էլ եմ ասում հայ եկեղեցում և նրա նվիրյալներին, մենք ունենք հայ եկեղեցու նվիրյալներ, փառք Աստծո, նրանց մի մասն են սենց տականք, մեծ մասը ավելի նորմալ են, հատկապես ես ուզում եմ հիմա ասեմ մեր Տաուշի թեմի առաջնորդի համար, Բագրատ Սրբազան, որ տեսնում եք ինչ հայրենասեր մինչև վերջ կանգնած զենքը ձեռքին, ոսկի, այ Սրբազանը սենց ալու, այ կաթողիկոս ինքը պետք է լինի, ոչ թե Գարեգին Բն ու իր ախպեր Կիրիլի Եզրասը, բառը ինչել համապատասխանում, այ Կիրիլի Եզրաս, որոնք գած են բիզնեսների մեջ, որ 80,000 դոլար են ուզում, որ գնան եկեղեցի օծեն, Ռաստովի ու Վորոնեժի տղեկն են ասել, 80,000 դոլար։ Հայերին աղոթում, իբր աղոթում է, սատանիստական իրացեսը կարդում, ուղարկման ռուսի համար մեռնելու։ Գարենգին բտել, դոշին դրած, այն մարած քաձերին եզդի, նազենի, մազենին, գնում Պուտինից մեդալը ստանում գալիս է։ Էս է, էս էլ Սրբազան կոչեցյալ է, որը կագեբեով եկե նստել է։ Սրբազան, չէ մի չէ։ Ինչ է կատարվում մեր հարևան երկրներում։ Անենց չի, որ ընդեղները սենց փայլում է, Հայաստան է վատը։ Ադրբեջանում տնտեսական անկման վիճակը և գերաճը ստիպում է նրանց շատ մեծ ներքին զիջումների գնալ։ Հսկայական ներքին պարտքի շնորհիվ, ինչքան էլ ցույց են տալիս, որ ամեն ինչ լավ է, Ալիևը գնում է այն իրավիճակի վրա, ոնց որ անում են նվաճող երկրները։ Այսինքն դրված է Հայաստանում այս այլասերված Նիկոլը, իհարկե Ռուսի Պուտինի Քոչան Սերժի հրամանով, և նրանք
ստիպում են Հայաստանից մետր-մետր տալ, որով էլ Ալիևի ռեյտինգը պահեն։ Նիկոլի տված է թողը Ալիևի ռեյտինգի պահումնա։ Ամբողջ Եվրոպան ու Ամերիկան հայտարարեցին, որ ու ասել են, որ անում ենք Հայաստանի ռազմական եւ տեխնիկատեսական, ինչպես նաեւ տարածքային չափերի պահպանության համար, որից գժվել է Ադրբեջանը։ Գիտեք ինչի, որտեղ Նիկոլը հիմա ինչքան էլ ուզենա տա, կարող է ինքը նաեւ ուրիշ բանի տա։ Ոչ թե Եվրոպան ու Ամերիկան մեզ սիրում են, ասում են դուք մեր աստվածն եք, չէ, այստեղ կա շահերի բախում, որովհետև ինչքան տան, հետագայում ասել եմ, զենքը չի կարող գա, Վրաստանից Հայաստան առևտուրը չի կարող գա, քանի որ պատերազմները եւ պատմությունը ես միշտ ասել եմ, միշտ ճանապարհների համար է։ Պատերազմը եղել է ճանապարհի համար, պատերազմը հենց այնպես չի լինում։ Տեսեք նույնիսկ այսօրվա պատերազմը։ Ինչ է ալենում պատերազմը Ռուսաստանին, ինչ են խեղդում, որ Ա զրկեն Սևծովից, Ղրիմի պահով Բ արդեն զրկում են Բալթիկ ծովից։ Ռուսաստանը մնում է միայն Սպիտակ ծովի հույսին, որը տարին 11 ամիս սառույց է եւ մնում է Սառուցյալ օվկիանոսի եւ Խաղաղ օվկիանոսի հույսին։ Ռուսաստանում հիմա, եթե հեգեմոնիան հաստատի արևմտյան, որը արդեն ծովը փակում է, պայթեցնում է ռուսական նավերը բոլոր, տեսեք, ցամաքային ճակատում Ռուսաստանը առաջագնում գեր շատ զորքերի շնորհիվ, բայց ծովում պարտվում է, ասես, որ երրորդ նավերն են պայթում։ Եվ ով տիրում է Ղրիմին, նա տիրում է Սևծովին։ Հիմա Ուկրաինային ամեն ինչ անելու են Ղրիմը վերցնի, վերցնելու է Ղրիմը, խոսքս հիշեք, Ղրիմը հետ են վերցնել Ուկրաինացի։ Կարող է Դոնեցկ, Լուգանսկի հետ գրաված մասերը պայմանական թողեն հետո, հանգստացնեն պատերազմը մի 30 տարի հետո, բայց Ղրիմը հետ են վերցնելու, որովհետև Ղրիմով իշխում են Ռուսաստանը, Ազովի ծովից ընդհանրապես է հրաժարվում, չեն թողնելու դուրս գա, եւ մնում է ուղիղ 300 կիլոմետր տեղ Կրասնա Նովորոսիսկից մինչև Սոչի Ադլեր, 300 կիլոմետր, որով ինքը չի ունենալու ծովի վրա հեգեմոնիա։ Ինքը պետք է երկու տարբերակ ունենա, կամ արագ խփի Վրաստանին, որպեսզի ծովը լրի վերցնի, այլ չասեմ, որ այս դեպքից հետո Վրաստանի Աբխազիայի հարցն է պիտի լուծվի։ Ինչի՞ է Վրաստանի ղեկավարը եկել Հայաստան, ոչ թե եկել այն, որ մի յուղ Նիկոլն էլ ուզում առնրանց նվեր տա, իմիջիալով սրանով Հայաստանին հայտարարելով նվաճող, մի յուղ տայսա Վրաստանին, 5 յուղ տայսա Ադրբեջանին, կտոր-կտոր ծախում է փողը վերցնում, սա դրա համար չի, եւ այդ յուղը ձևական ցուցադրական է։ Նիկո Վրաստանի ղեկավարը եկել է ուրիշ գործով, որպեսզի արևմուտքի մի մեսիջն է բերել հասցնի Նիկոլին, որ ոչխար այդ ճանապարհները իմ ու քոնը չի, վաղուց արևմուտքը դրա վրա հույս է դրել, տվեցիր գլուխդ կտրելու են, դրա համար հիմա Նիկոլը գլուխը մտցրած, ընդհանրապես Նիկոլը գոյություն չունի, ինքը ինչքան էլ խոսա ռուսի բանի համար, որ վրաները տեսնես ինչքան կոմպրոմատներ ունեն, ամեն ինչ անելու է Նիկոլը, որ հիմա ուզում է տա, յուղերը ասենք տվեցել, բայց ինքը գնում է հիմա, գտնվում է այն խաչմերուկի մեջ, որ բոլոր կոմերից ինքը մորթելու է։ Տվեց մորթելու են, չտվեց մորթելու են։ Հիմա ինքը այդ տեղականաց։ Պարզա, տվեց մորթելու են, չտվեց մորթելու են, ու ամբողջ թիմին է սա վերաբերվում։ Եվ սա շատ հնարավոր է լինի Նիկոլի վերջը։ Դրա համար էլ ինքը հիմա խաղարկում է։ Հիմա կոնկրետ ինքը խաղարկում է իրա անձնական փախստի հարցը, մնացածին զոհկտա թե չէ։ Իսկ ինքը զոհտվող է, քանի որ ինքը բոլոր թիմին միշտ ծախել է եւ վերացրել։ Սա է սպահով։ Թուրքիայի տնտեսության պահով ասեմ ձեզ, Թուրքիան նախ բացի այդ ըմբարգոներից եւ ելող դոլարներից, երկրից դուրս եկող վալյուտայից արտասահմանյան, նաեւ տնտեսական վիճակի ամբողջ էության պոտենցիալով դուրս է գալիս, բայց ես շատ զարմանալի է, գիտեք, այդքան Ֆրանսիային ատում են, քրֆում են, բայց զարմանալի է, որ փողը տանում են Ֆրանսիա։ Գիտեք ինչ է զարմանալի։ Զարմանալի է նրա համար, որ տակից ինչ խաղեր են տալիս։ Ես դեռ չեմ ուզում բացել մի քանի քարտեր, բայց որ բացեմ, շատ հետաքրքիր է լինելու ցավոտ նաև Թուրքիայի համար, որովհետև այն ովքեր սարքել են Թուրքիան, նույնպես հաջողությամբ քանդելու են Թուրքիան։ Այս թուրք, ազ, գորալ, բան, սրանք բոլորը սուտ են ժողովուրդ, միշտ ավելի ցուցադրական մասն է իշխում։ Իրական մասը ցուցադրական չի, իրական մասը ավելի ցավոտ է լինում, էլի ցուցադրական մասը թողնում են գնումա բիզնեսը։ Եվ դրա համար էլ Թուրքիայից այս երկու օրը, որ դրեցին ստից խաղեր, տվեցին իբր իջնումալ իրան, վայ, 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 ընդամենը իջեցրեցին 1 լիրայով, 1.5 լիրայով ու նորից բարձացրեցին, հասցրեցին նույնտեղը, սա այդ 3 օրվա մեջ հսկական մինուսներ եւ երկրից գնացող անընդհատ փող է։ Ռուսաստանի հետ ամեն ինչը փակել են, տնտեսական առումով բանկերը եւ այլն, այսօր ասում են, թե մենք 7 միլիոն տուրիստ ենք ստանալու։
Այս բոլորը ներքին հիմար ժողովրդին հիմարացնելու։ Թուրքիայում է պակաս հիմարներ չկան, զոմբիներ չկան, ինչպես տեսել եք Էրդողանի ինտրուցիանը, լրիվ ԿՊ-ի նման զոմբիներ էին պարում։ Այդ վիդեոն գցել է աղբերը։ Եվ սրա համար ամեն ինչ արվելու է, այսինքն մի կողմից փակում են, մյուս կողմից բացում, մի կողմից հայտարարում են, որ մենք մեր արյունը չենք տալու ՆԱՏՕ-ի ու Արևմուտքի համար, մենք ռուսի հետ ենք, վերջտուս ենք գալիս, մյուս կողմից ասում են, չէ, մենք ռուսի հետ չենք, փողը փակել ենք, առևտուրը փակել ենք, սանկցիա մասամբ սանկցիայի են համաձայնվել Ամերիկայի հետ։ Թուրքական քաղաքականությունը միշտ էսպես է եղել, համաձայնվել են սանկցիաների Ամերիկայի հետ։ Ոնց որ ռուսների օթաչուին խփեցին գլուխը, կտրեցին ու ներողությունը չխնդրեցին Պուտինը ներեց, ոնց որ Հայաստանի տարածքում ռուսներին խփեցին 44 օրյայի ժամանակ, ներողություն չխնդրեցին Պուտինը ներեց, հիմա նույնն է լինելու։ Հիմա կանցնենք հաջորդ։ Ռուսաստանի տարածքում տեղի ունեցողների։ Նախ էս Կրոկոսիկի դերասանությունը, որ արեց, ինքը իր ձեռքը վերցնեց մի շարք հարցեր, որով կկարողանա հանգիստ ցանկացած ոչ ռուսի վերցնել ձեռքի տակ, ինչպես հաղորդում են արդեն տեղի հատուկ ծառայության ոստիկանության աշխատողները ներքին հրամանով։ Ինչ են անում, մտնում են տունդ, կոդեմ դնում ենք երկու բան, կամ քեզ ասում ենք դու մեղադրվում ես հանցագործության մեջ, տերորի մեջ, կամ SSS մեզ տալիս ես, իսկ ով փող չունի, կամ մեղադրում ենք, տանում ենք դատենք, որպես հանցագործ, կամ ստորագրում ես, գնում ես Ուկրաինա կրը։ Բա դուք գիտեք ինչի են սարքում, 135, 150 թոլնի, 200 թոլնի, 10,000 թոլնի, 50,000 ռուսա մահացել, բա դրա դիմաց մեկին 1,000 չեն հանելու։ Արդեն հատուկ ծառայությունները սկսել են մշակել ցուցակ, այդ թվում նաև հայերի, խլելու, բացի ռուսից բոլորից խլելու։ Իհարկե ռուսինը ուրիշ ձև են խլում, այնպես չէ որ ռուսիններում են, ռուսիններ ուրիշ ձև են խլում, կա նաև տարբերակ, որ ռուսներին ուրիշ ձևերով են մեթոդով բերելու կռիվ, սրանց է այսպես, կամ տալիս ես տանը տեղացը, ունեցվածքդ, կամ հաջողություն։ Լավ, լրիվ չես տալի, գոնը կեսը դու, կեսը չես տալի 20%, նայած ու միշկան կդնեն, չէ, ուրեմն թնդանոթի միս, գնում ես Ուկրաինա մերկել։ Ահա եւ ռուսական քաղաքականություն, իսկ ինչ վերաբերում է ռուս-թուրքական քաղաքականությանը, իրենք դարերով եղել են իրար սիրված ու միշտ իրար սպանել են։ Սկսենք ամենաառաջինից, նախ գոյությունները 14 ռուս-թուրքական պատերազմ, որևէ մեկի մտքով չի անցնում, ոնց է եղել, որ ամեն 15 տարի մեկ պատերազմ։ Եվ որևէ մեկը, որ ասում է, վերջ Նիկոլա պայմանագիրը կնքեց, վերջ ամենից կորած է, դրա համար եմ ուզում խոսել։ Նախ չկա աշխարհում այդպիսի մի պայմանագիր, որ անցնի ես իմ հազարավոր տարիների պայմանագիրին։ Միշտ պայմանագրերը կնքվելուց նույնիսկ մի քանի ժամ հետո, օր հետո խախտվում է։ Տեսեք, քանի անգամ են Գազայի համար պայմանագիր կնքում, խախտվում է, քանի անգամ են հայերն ու ադրբեջանցիները իրար այդ պայմանագիր կնքել, խախտվել է, քանի անգամ են հրադադար կնքել, խախտվել է։ Եվ բոլոր տարբերակներով, քանի պատերազմ եղել հայ-ադրբեջանական 34 տարվա մեջ, բոլոր սանգեր գիտեն, քանի պատերազմ եղել մյուս երկրների մեջ, պրուսիացիների, թուրքերի, պրուսիացիների, ռուսների եւ մյուսների մեջ, ֆրանսիացիների, ռուսների, պարզա, բայց ամենաշատ աչքի ընկնում էս երկու հարևանների, ինչի են իրար այդքան սիրում ու ինչի են իրար այդքան դավաճանում։ Պատասխանը մեկն է, որ ես ձեր ուղեղը լցնեմ, որ հողտալով խաղաղություն չեն ստանում։ Առաջի պատերազմից է թուրքերի պարտությունից հետո, ուրեմն Թուրքիան բոլոր պատերազմները պարտվել է, մեկ պատերազմում ոչ ոքի եղել, որովհետև Ռուսաստանի վրա հարձակվել է մի քանի պետություն միանգամից, այնպես են արել, որ արդեն լավ դա, իրենք է լավ ջարդվել են, ստիպված կոնը այդքանը պահեն։ Ուրեմն բոլոր պատերազմներից, որ պարտությամբ են դուրս եկել, ինչի՞ դե բնականաբար Օսմանյան խուժան համակարգի բանակը, որը եվրոպական ոչի ընդհանրապես չէր համապատասխանում, եվրոպական հրանոթների եւ մարզված զորքի դեմ չհաշված, որ քանակական առավելության դեմ ռուսական շատ քիչ տեղեր աղել, որ ռուսները քիչ են աղել։ Քիչ են աղել ժամանակ, երբ որ արդեն հասկացել են, որ Թուրքիան իրենից ներկայացնում է վախի մտնոլորտ փուչիկ, այսինքն նրանք շատի դեպքում ուժեղ են, հենց քանակականը հարաբերությունը քիչ է, նրանք փախնող են, դրանից հետո են քչով հարձակվել։ Եվ բերեք վերցնենք, որ Օսմանյան կայսրությունը իր այդ ամենալավ ժամանակները մինչև 1639 թվականը իրենից ներկայացնում էր ուժեղ, բավական ուժեղ պետություն զորքով, բայց որ հարվածեցին եվրոպացիները, հասկացան, որ սա թույլ ֆեյք պետություն է, դրա համար ամեն մեկը սկսեցին իր փայը կիսել, նույնիսկ իրար մեջ կռվում էին, ով պիտի Թուրքիայից ավելի մեծ կտոր վերցնի, սրա համար էլ պատերազմները երկարեց։ Եվ բոլոր ռուս-թուրքական պատերազմները ես հատ-հատ չեմ պատմելու, կասեմ միայն այսպես, բոլոր պատերազմները իրար հետևել են նրա համար եւ տևել են մի քանի տարիներ, որովհետեւ թուրքերը միշտ
Թուրքիան է խախտել պայմանագիրը, պայմանագրի կնքելուց հետո դուրները չի եկել։ Թե խախտել են մի անգամից, թե պատերազմ են հայտարարել, թե առանց հայտարարելու քիթը խոթել են ներքին գործերի մեջ։ Եվ դրա համար պատերազմ եկել։ Ես սրանով չեմ ուզում ռուսների փայլեսնեմ։ Բնավ, մեր ամենամեծ պրոդյուսեր Թշնամին ռուսական կայսրությունն է, որը այսօր կայսրն է, լի Պուտինն է, ոչինչ չի փոխվի, սովետ կլինի թե ինչ, Ռուսաստանը միշտ կառավարվել է ավտորիտար ձևով, կայսրական ձևով, Ռուսաստանը կյանքում հանրապետություն չի լինի, նույնիսկ Ելցինի վաղ հանրապետություն չէր։ Դրա համար այս կայսրությունը միշտ եղել է ավելի քանդողը։ Բայց ինչի է եղել։ Պայմանագիրը կնքել են, ռուսները գնացել են իրենց տուն, զորքերը քաշել են Մոսկվա, դեպի կտևեր 3 ամսում, 4 ամսում, 6 ամսում, 8 ամսում, թուրքերը սկսել են տակից բզբզել ներսը։ Եվ միշտ գտնվել է Նիկոլի նման մեկը, որը թե ռուսի կազմում, թե թուրքի կազմում կապ չունի մտած իշխանության մեջ, փորձել է ինքը իրեն կյանքը երկարացնելու համար, միշտ պատերազմի երկու կողմով գնա ու ցավալիորեն դժել տա տեղի ժողովրդին։ Կապ չունի ազգությունը ռուս է եղել, թուրք է եղել, մոլդովացի է եղել, թե ռումինացի, թե ուկրաինացի, կարևորը եղել են այդպիսի մարդիկ։ Օրինակ, երրորդ ռուսական ռուս-թուրքական պատերազմի ժամանակ Մոլդովայի եւ հոսպոդարը եւ ուկրաինական չէր այդ տարածքում, Ուկրաինայի չէր, Կիևի կողքերի տարածքն էր, հետմանը, հա, Պադոլի հետմանը ամեն ինչ արելա, որ ինքը երկարաժամկետ նստի, իսկ ռուսները հասկացել են, որ սա խաղեր է տալիս, փորձել են սրան փոխել, մի անգամից թռնում է թուրքերի գիրկը ու թուրքերից վերցնում է իշխանություն, որ ինքը միշտ նստելու է, բայց թուրքերը գալիս են, զգում է, որ ամբողջ եկեղեցիները քանդում են տեղը մսկիթ, բոլորին ստիպում են մամեդականություն ընդունել, հա, ինքը չի ընդունում, բայց իրան այդքան էլ էլ այսի միշտ ձեր դուր չի գալիս, որտեղ զգում է, որ ստանում է լրտեսական տեղեկություն, որ իրան էլ են ուզում սպանել, այդ հենց այդ ժամանակ մի անգամից թռնում է ռուսների ձեռքը, մի անգամից գնում ասում է սխալվել են։ Այս ռուսներն են Նիկոլ, բռնել են, արդեն բգից բռնել են, ասում են, դե որ սխալվել ես, ինչ գիտես նրանց մասին, որտեղ զորքեր, ինչ կա, մեզ պատմես, էսի բնականաբար պատմում է 100 տիրոջ ծառա, ոնց որ հիմա Նիկոլն է պատմում, ռուսական զորքերը գալի հարցակվում են, բնականաբար այդ տարածքը վերցնում են, ռուսները այդ մի բանա պայմանավորվում, խնդրում եմ ինձ գահից չգցեք, այդ մի պայմանով ամեն ինչ մատնում է, թուրքերի ծոցը մտածել, գալիս մտնում ռուսների ծոցը, ինձ գահից չգցեք, ոչ թե ժողովրդին չդատեիք, թող երկիրը վերանա լինի մարզ, բայց ես ելեմ ղեկավար, ֆիկտիվ գրեք, այս մարզի ղեկավարը ինքնացնա։ Պատկերացնու՞մ եք։ Ու նույն ձևով էլ իրեն որ պահում են, բայց ժողովուրդը արդեն զզված ալեն, որտեղ հասկանում է այս Նիկոլի իրավիճակը, որ այսպես անում։ Ժողովուրդը հասկանում է, բայց էլի ինքը փորձում է ամեն գնով մնա։ Եվ վերջնականապես, երբ որ 3 անգամ խաղա տալիս, քանի անգամ պատերազմի հրադադարը խառնել են տալիս սրա պատճառով, Ռուսաստան արդեն գալիս է, արդեն թուլացած երկրին, տվյալ այդ մասը Ուկրաինայի կենտրոնական մասի այդ հատվածը մոտավորապես Հայաստանի չափսերվա մի քիչ մեծ, տեսնում ավ որ արդեն ժողովուրդը շատ է հյուծվել, ոչ մեկ չգիտի ինչ անի, արդեն ուզում են ուղղակի հանգիստ ապրեն, այս Նիկոլի թերմածք տեսակն էլ մենակ ինքը մնա իշխանության, սա սիրուն տանում է Ռուսաստան, տանում ընդեղ միտեղ գլուխը կտրում է, այդ տարածքը կպցնում, սարքում է մշտական Ռուսաստան։ Ահա այն, ինչի ես պատմեցի այս մարդու մասին, ահա այն, ինչ անում է Նիկոլ Փաշինյանն այսօր։ Ինքը այնքան է սենց այլանդակություն անելու, ժողովրդին զոհ տա, ինքը բոլորի տակ մտած ասի քո ասասնա, Ֆրանսիայի տակ մտնում ասում քո ասասնա, Գերմանիայի տակ մտնում ասում քո ասասնա, Ադրբեջանի տակ մտնում քո ասասնա, Թուրքի տակ քո ասասնա, գնում ռուսի տակ ասում քո ասասնա, բայց վերջում անում ռուսինը, որը ուզում է Հայաստանը քանդի։ Այս է Նիկոլի ուսածը։ Բայց այս երազանքները չի լինելու ժողովուրդ։ Նիկոլի եւ նրա թուրք տերերի երազանքները չի լինելու։ Ա. Արցախը կյանքում չի եղել, չի լինի որևէ քոչվորի տարածք։ Բ. Արցախը պատմության մեջ առաջին անգամ 100% հայ ազրկվելա թուրքի վիժվածք Նիկոլի պատճառով։ Նիկ, այո, Հայաստանի 34 տարվա իշխանության, բայց Նիկոլի ձեռքով։ Էլ չասեք մեղչունի չուներ, թո չգար։ Ոնց որ քեզ տամ հաշվապահեստապետի պոստ, դու ասես նախկիններն են թալանը, ես մեղ չունեմ։ Էհա բացիր տեսար կռախա մեջը։ Ինչի ընդունեցիր այդ պոստը, չընդունեիր այ այլասերվացի սավակ։ Չընդունեիր, եթե դու տեսար այդպեսա։ Վերածում եմ մինիմալ ուղեղները, որ ամեմի զոմբի ու դեբիլ հասկանա։ Գնում ես գործի, քեզ տալիս են կասան։ Կասայի մեջ ասում են 1 միլիոն դրամ կա, բացում տենում ես 200,000 դրամա։
Դու չես ասում, ընկեր ջան, ստոպ, այդ տվողին 200,000 ա, որ 200,000 ա, դու ինչ ես միլիոն ընդունում, որ հետո ասես նախնիներն են տվել, ու վրից հետ 200,000 ա, եթե ինչ ես 180,000 ա, դու ծախսում։ Այս ա, Նիկոլը, պրիմիտիվ, լեզվով բացատրեցի, ծամեցի, դրեցի բերաններդ, որ կուլտակ, որ ամեմի դեբիլ, նորից չասի, Նիկոլ։ Ու այսպիսի շատ բաներ կան, այսօր աշխարի վրա գոյություն ունեն միջազգային արենայում, գոյություն ունեն մի քանի փոփոխվող բաներ, որոնք էլի փորձում են սարքեն։ Իմիջիայլոց ասեմ ձեզ, ֆրանսիացիների Աֆրիկայից գնալուց հետո Ֆրանսիայի դիրքը դեպենական է, Մակրոնը չկա այդքան, արևմուտքը ավելի է բարձրացրել։ Թե Ռուսաստանի հարցում, թե Հայաստանի հարցում, թե դեսպանների հարցում։ Հիմա խոսումա չի գործում, բայց այդ խոսալ չգործել, ամեն վարքյան կարող լինի գործող։ Բացատրեմ ձեզ ինչի։ Որովհետև երբ որ Աֆրիկայից հելան ցուցադրական ցույց տվին, էս էլա շոու։ Վայ, ֆրանսիական լեգիոներները հանձնեցին Բուրկինա Ֆասոն, վայ Մալին, վայ Նիգերը, վայ։ Ռուս վտարեցին բանը Կենտրոն Աֆրիկյան Հանրապետությունից, վայ, կործանվա Ֆրանսիան, ոնց որ ընդ է կործանվեց, եթե սկա Աֆրիկան տվեց հիմա Հայաստանն է կործանելու, ոչ։ Աֆրիկայի տալուց հետո ասել են բոլոր փողերը պահել է իր ձեռքը։ Եվ թողեց այդ երկրները մի քիչ իրանց խմորվեն, իրանց խմորի մեջ են, որ ասում են, յուղի մեջ տապակվեն, տեսնեն ինչ ա նշանակում երկիր ղեկավարելը։ Չէ՞ որ այդ երեք երկրների կոնկրետ հիմա գրում են Բուրկինա Ֆասո, Մալի եւ Նիգերի վրա։ Այդ երեք ղեկավարները եկան իշխանության ռազմական հեղափոխության շնորհիվ մարդասպանության եւ արյան վրա։ Նրանք ընդհանրապես չգիտեն պետությունը ինչ ա ղեկավարել, ինչ ա։ Զինվորականներ էին, այն է գեղի Աֆրիկայի փնթի զինվորական մարտակեր։ Այն ինչ գիտեն տեսությունը ինչ ա, այդքան ժողովրդին հաստալ ինչ ա, ոնց են պայել, ինչ են անել։ Եվ ահաքին ժամանակ որ անցավ, մոտավորապես մի քանի ամիս է անցել, հա, 6-7-8 ամիս է անցել Ֆրանսիայի հետ գործերից կամ 10 ամիս, տեղ կամ մի տարի, այսրակ չեն կարողանում պետություն պահել։ 25 միլիոն Մալինա, 25 միլիոն Նիգերնա, 21 միլիոն է Բուրկինա Ֆասոնը։ Եվ որոշել են այս Սալեհի երեք երկրները իրար միավորվեն։ Միավորվեն կոնֆեդերացիոն սիստեմով։ Ոչ թե միանգամից մայրաքաղաքները փոխեն, այլ կոնֆեդերացիա։ Այսինքն երկրները իրար հետ միանան ընդհանուր վիճակի մեջ կոնֆեդերացիան, որն է, որ երկրի ցանկացածը այդ պահին ուսու կարողը դուրս գա։ Եվ ընդհանուր տնտեսական վիճակ ստեղծեն, որպեսզի դիմակային այդ 65 միլիոն 70 միլիոն մարդուն ուր են պահել։ Այդքան մարդուն սոված ո՞նց են պահել։ Եվ նրանք որոշել են, քանի որ նրանք գտնվում են հասարակացի ամենահարավային մասում, ամենաչոր մասում Սալեհում, ավելի չոր քան հասարակացի անապատտա, տնտեսական զոնաները, բայց իրենք հսկական տարածք են զբաղացնում։ 1,240,000 Նիգերնա, 1,276,000 Մալինա և 270,000, մոտավորապես 240 թե 270,000 Բուրկինա Ֆասոնա։ Պլյուս այսքան բնակչության, այսինքն մոտ 2.8 միլիոն տարածքի վրա, որ պատյասեք ինչ մեծ երկիր է դուրս գալիս, հա, Ղազախստանից մեծ, Հնդկաստանից փոքր, Ղազախստանից մեծ, 8-րդ երկիրն ալում աշխարի տարածքով, որ հաշվենք, և այս տարածքի վրա մարդիկ կարող է պիտի կարողանան ապրել, բայց ոչ խելք ունեն, ոչ մեղ սարի անասուն, մարդակերից ինչ երկիր ղեկավարել, բայց նրանց ձեռքը կապող, որը վերահսկում է Ֆրանսիան, եթե Ֆրանսիայի վերահսկողությունը չլինի այս տարածքում, այսինքն որ օրը փակեցին, այդ օրը լրիվ սովա սկսելու, առանց այն է սովա, լրիվ սովա սկսելու, որտեղ Ֆրանսիան ամեն երկրին տված իր ֆրանսիական կֆայի ֆրանկի վրա ունի տվյալ երկրի էմբլեմը, այսինքն տվյալ երկրի տարածքում այդ փողը գործում, ոչ թե բոլոր Աֆրիկայում, այլ տվյալ երկրի, ոնց որ գաղութատերների փողը ասել են, տրված է ֆրանկ կֆա ընդհանուր գրած է, բայց սա Նիգերի համար, գործում է Նիգերի տարածքում, սա տված է Բուրկինա Ֆասոյի համար։ Եվ այս միավորությունը, որ գրում է, արդեն սրանք զգում են, որ ոչինչ չի լինում։ Ռուսները եկան օգնեցին հեղաշրջման, բայց ռուսը փող չունի օգնի։ Ռուսը ո՞նց է օգնելու Մալիին ու Նիգերին։ Հա, հասկացան, այստեղներից 70,000-ից ավել մարդահան է Ուկրաինայում հիմա պատերազմում են։ Ավելի քան 70,000 մարդ է սիրեք երկրից։ Էլ մնացածից չասեմ, քանի 100,000։ Բայց այս մարդիկ ունեն կոնկրետ պատերազմներ, ունեն տարածքում ազգեր, որոնք հաղթեցին պետական զորքերին։ Դա Մալիի տարածքում տուարեգների զորքն է, միջալից որոնք ֆինանսավորվում էին Մուամար Քադաֆիի կողմից, հյուսիսային մասերը անապատները սրանցից փոկելու համար, քանի որ նրանք չէին պատկանում բերբերական ցեղերին, նրանք պատկանում են աֆրիկական կեսը, ֆուլբե կեսը մնացած ցեղերին։ Եվ մեծ ցեղերի, որոնց կեսը մահմեդական են եւ քրիստոնյա, սրանք ունեն հսկայական կրկնե։ Տեսեք, մի կողմից ազգային ազատագրական ուժեղ բանակներ տվյալ ազգի մեջ, երկրորդ կողմից ազգային եւ կրոնական հակասություններ։
բայց ինչն է այստեղ հետաքրքրում, այստեղ հետաքրքրում է նա, որ ինչ է լինի, նույնիսկ աֆրիկյան ցեղերը փորձում են միավորվել, որ գոնե մի փոքր լավ ապրեն։ Այ մարդ, մեր երկրում բոլորս հայ ենք, չենք միավորվում, որ լավ ապրենք։ Չի ստացվում այդ բանը, գիտեք ինչի, որովհետև ցանկացած ձև երեք ինձ համոզում են, թե Գայդիկ ջան, դրեք մի կողմ միավորեք, ասում եմ համաձայն եմ, բայց ցանկացած ժամանակ քո հետ եկող միավորվողը գորմա չէ, դու ես քո հետ չեմ միավորվելու, դու պետք է մինչև չասես բարձր Սերժը ճիշտ է, ուտեմ Սերժը եղած չեղածը ոնց որ ես եմ ասում, չի լինի, ասում ես հաջող, մյուսը նույնը ասում է քո ջրը համար, մյուսը Նիկոլի, մյուսը սրա, մյուսը նրա, այ դրա համար չենք կարող, մա ոնց կարան աֆրիկյան տարբեր ցեղեր լեզվանտանիքների, որ իրար չեն էլ հասկանում, կրոնով, մեկը բուդույա, մեկը մուսուլմանա, մեկը քրիստոնյայա, մեկը եսիմ կաշիա պաշտպան, մյուսը օծա պաշտպան, միավորվեն, հանուն իրենց ապրելու, մենք մի ազգի մեջ չենք կարողանում այս փոքր տեղը, այս է ցավալին, պարզ է, թե ինչ կլինի Աֆրիկայի վիճակը, դա իրենց գործն է։ Ես միայն մի բան կարող եմ ասել։ Այս տարաշրջանը 50-ից հետո Աֆրիկային նա լինելու, որովհետև կլիմայական եւ բնակչության քանակով իջքան շատանում է, այնքան ապրելու վիճակը լավանում է, եթե վերցնենք մենք այս 20 տարի առաջ, 30 տարի առաջ, 50 տարի առաջ Աֆրիկայի այդ երկրները կամ 60 տարի առաջ ծայրի աստիճան ավելի վատ էին ապրում։ Իսկ հիմա այդ երկրները ոչ թե լավ են ապրում, երկրներ կան, որոնք Հայաստանից չէ, եվրոպական երկրներից էլ են լավ ապրում։ Եթե առաջ միայն Հարավաֆրիկյան Հանրապետությունները աշխարհի ամենալավ երկիրը, աշխարհի ամենալավ, դրա համար ամերիկյան ջհուդները կործանեցին ու հիմա մտան իշխանության մեջ, չնայած ջհուդներին վտարին էս նոր իշխանությունը գրմա ջհուդների դեմ։ Հիմա Աֆրիկայի մի շարք երկրներ եվրոպական ստանդարտի են։ Օրինակ Սեյշելյան կղզիները, հասարակածային Գվինեա։ Բնականաբար Հարավաֆրիկյան Հանրապետությունը քցել են մի քիչ իջել։ Հարգելիներս, ես որ բաներ պատմեմ աշխարհիս տնտեսությունից, պատերազմներից, համեմատություններից, զուգահեռներից, երկար կխոսեմ, բայց հույսով եմ, որ այսքան այսօր այսքանը բավական է, մաղթում եմ ձեզ լավոր, կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, որ դիտում եք իմ բոլոր հաղորդումները, եւ դիմում եմ նրանց, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, ուղղակի միայն ծխմեք այդ ձեզ զանգակը եւ վերջ։ Ամեն հաղորդում միանգամից կգա ձեզ ցույց կտա ձեր էկրանի վրա։ Ստացյուն ձեզ։